Սալերից այն կողմ, հեռու, հեռու, ապրում էր Ձմեռ պապը։ Որոշ մարդիկ ասում են, որ Ձմեռ պապի տունն այսպիսին է։ Մյուսներն ասում են՝ այսպիսին։ Իսկ իրականում այն այսպիսին է։ Ես դա գիտեմ, որովհետև երկար, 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 երկար տարիներ ապրել եմ այստեղ։ Բարի գալուստ իմ տուն, սիրելի Ավետիս։ Բայց թույլ տուր նախ ներկայացնեմ իմ փոքրիկ հրաշալի քոթոթներին։ Սա Լայման է։ Սա Լաքին։ Իսկ սա Պոլին։ Ոչ, ոչ, սպասեք։ Սա է Լայման, իսկ սա Լաքին։ Կամ միգուցե ոչ։ Լաքին ինձ օգնում է փորձարկել խաղալիքները։ Ինչպես տեսնում ես, ոչ բոլորն են ցանկանում այն, ինչ պետք է։ Հոպ, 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 հոպ։ Սիրելի Ավետիս, ես շատ եմ լսել քո մասին։ Ես այստեղ քո լուսանկարն ունեմ։ Դու հիանալի տեսք ունես։ Քեզ պետք է որ շատ հետաքրքիր լինի, թե ինչ նվեր ես ստանալու։ Ես միայն պետք է ստուգեմ, արդյոք դու կաս կարգապահ երեխաների ցուցակում։ Օ, կարծես թե սա քո խնդրանքն է։ Եկեք տեսնենք, թե ինչ են պատրաստել իմ էլֆերը քեզ համար։ Դա անակնկալ է։ Եթե դու կարգապահ երեխաների ցուցակում ես, ես քո խնդրանքը կուղարկեմ ուղիղ մեր խաղալիքների գործարան և իմ ամենաաշխատասեր էլֆը դրանով կզբաղվի անձամբ։ Օհո! Այստեղ գրքեր են, որոնք պատմում են բոլոր փոքրիկների մասին։ Բոլորն այստեղ իրենց սեփական գիրքն ունեն։ Օ, ինչպես տեսնում ես, այստեղ անընդհատ նոր գրքեր են հայտնվում, որովհետև դուք ծնվում եք, երեխաներ։ Օրինակ այս գիրքը։ Դեռ դատարկ է։ Իսկ սա... Օհո, շատ տաք է, ինչ-որ մեկը շատ չարաճճի է եղել։ Մինչ երեխաներին իրենց նվերներն ուղարկելը, ես պետք է ստուգեմ, արդյոք նրանք խելոք են եղել, թե ոչ։ Եթե ես գտնեմ քո անունը կարգապահ երեխաների ցուցակում, այս նկարն անմիջապես ցույց կտա դա։ Արի նայենք։ Այստեղ չկա։ Այստեղ էլ չկա։ Այստեղ նույնպես։ Օհոհո, շնորհավորում եմ, Ավետիս, քո անունը կա կարգապահ երեխաների ցուցակում։ Ես հպարտանում եմ քեզնով։ Միայն մտապահիր, որ ամբողջ տարին պետք է այսպես կարգապահ լինես։ Եվ հիշիր, այդքան շատ հեռուստացույց մի նայիր և համակարգչային խաղեր մի խաղա։ Արի գնանք, ես ցանկանում եմ քեզ մի բան ցույց տալ։ Սա այն վայրն է, որտեղ մենք պատրաստում ենք խաղալիքներ ամբողջ աշխարհի երեխաների համար։ Միայն ընտրյալները կարող են տեսնել սա։ Ուշադիր նայիր։ Շատ համեղ է։ Միայն թե իմ էլֆերին ոչինչ չասես։ Նրանք ինձ կստիպեն ֆիզիկական վարժություններ անել։ Եվ ճաշից հետո ինձ կարկանդակ չեն տա։ Լավ։ Արի տեսնենք, թե այս տարի ուր պիտի տանեմ նվերները։ Ու, դու այստեղ ես ապրում, այնպես չէ՞։ Ես իմ եղնիկների հետ քեզ միանշանակ կգտնեմ։ Բայց սպասիր, մեկ րոպե, էլի կա մեկը, որ միշտ մտածում է քո մասին։ Ի՞նչ ես կարծում, ով է նա։ Ինչ լավ է, երբ կողքիդ կա այդքան յուրահատուկ և քեզ այդքան սիրող մեկը։ Օ, ինչ հրաշալի եղանակ է թռչելու համար։ Օ, իմ սիրելի էլֆերը, ես չէի կարող այս ամենն անել առանց նրանց։ Իմ թանկագին էլֆեր, ժամանակն է նվերներն իրենց տերերին հասցնելու։ This Christmas, I'll dream of a private yacht. Sail anywhere if it's hot. But I got the dream that's making me beam. It's you, me, and mistletoe. I'll dream of a Christmas tree. Շնորհավոր Ամանոր! But this I insist to Շուտով կհանդիպենք! Mistletoe, twinkling lights, crackling fire. Let's watch the snow. Wintry nights, full of desire that dreams only know. Don't you know this song is for you, my dear? This Christmas.